Harev tesirili hayrına gitsinler. Aysorva in zrutus bidigayana at hartum nerun vorinci uagek uazek anons ճշգրիտ կերպով պատասխանելու մեջ։ Նախ շնորհակալություն գայտնեմ այդ բոլոր անձերում, որոնք հետաքրքրված են և լուրջորեն հետևին իմ զրույցներուս և հետաքրքրված են, թե ինչ ծրագիրներ ունիմ և ինչ գործունեություն կդանի։ Կարևոր այն է, որ իմ խոսքս հասնի ձեզին, մտածեք այդ մասին, հետաքրքրվիք, և այդ դպավորությունը, որ կուզեմ ցկել ձեր մտքին, հոգին և սրտին մեջ, այդ դեղը հասնի։ Հարցումները մեկ ան էր, որ որը պետք է լա բեդության թերակատարությունը հայության ներուժը համախմբելու համար։ Այսինքն հայության ներուժը և բեդությունը համախմբվի։ Ուր համախմբվի Հայաստան։ Որպեսզի այդի կատարվի հիմնական օրեն սահմանադրությունը պիտի փոխվի։ Եթե մենք գցենք, որ բոլոր հայերու հայրենիքը Հայաստանն է, ուրեմն այդ բոլոր հայերուն ինքնության թուղթ պիտի տրվի։ Այդ ինքնության թուղթը բորդալարն է։ Այդ ինքնության թուղթը Հայաստանի քաղաքացիությունն է։ Անցյանի մեջ բացատրած եմ, թե ոմանք արարգություն պիտի ունենան, որ անոնք գնան լրտեսը լան, չհետաքրքրվին երկրին հետ։ Նույնը գրնամ ասել ներգած Հայաստանի մեջ ապրողներու համար։ Արարատի, Արմավրի մարզի մեջ քյուղացի մտրված է Հայաստանի հպատակություն։ 80 տարեկան է, ինչ օգուտ պիտի բերե Հայաստանին, բախտադապար անհայուն, որ համալսարանի թասախոս է ասենք Բոստոնի մեջ, Լոս Անջելեսի մեջ, Փարիզի մեջ, որ հայագիտությամբ կսպաղի, կամ քյուտարար է, այդ անցին, Հայաստանի հպատակություն, երբ որ չես տար, գոդարանա, իր մտային կարողությունը կհատկացնի այն երկրի մեջ, ուր գաբրի, բայց երբ որ տուն իրեն ազգային ինքնության թուղթը կուտաս, Հայաստանի հպատակություն, քիդակցաբար և անքիդակցաբար, գգաբվի իր մայրենի հողին։ Դուք պիտեցեք, որ շատերը գծուլվին, գայլասերին, շատ լավ։ Հայրուրը մեկ օդար երկրի մեջ ապրող հայմը, եթե Հայաստանի գաբվի 7 միլիոնին, 70,000 քիդնական գրելա, որ Հայաստանի գված գործունեություն կդանի։ Իր տրամական, ստեղծագործական, ջարդարական, հնարամդության, կարավորությունները գրնա Հայաստան բերել։ Ինչու համար Հայաստանի բեդությունը բիդիչոգտվյատ։ Ինչ է նպատակը, ինչ է հերանգարը։ Մեծ մասամբ հայերը սպրքի մեջ կեցեն ավելի փարվոք գաբրին թիրքերու հասած են։
ինչու համար Հայաստանի պետությունը գործունեություն չի դանիր այդ անտիկ Հայաստան փերելու եւ արմադացորելու որովհետեւ պետության բարձր պաշտոններու վրա եղած անտիկ հեասկային հերանգար չունին համահայկական համոզում չունին Եվ անդերություն է, անգազմագերվածություն, անհերանգար քորձելագերպ, մեկ ու կես տարի շարունակապրոս կապրիմ ես, գիտեմ գարություններու հետ հարցունի, պետական գարություններու հետ քորձակցին, Ադե Հայաստանի պետությունը հնարավորություն ունի ստուգի փորձառությունը մտային կարողությունը ստեղծագործությունը դրամական միջոցներուն մեկ մասը Հայաստան բերելու որպեսի երկիրը արագորեն հարաճանա մրցագից դառնա շրջակա երկիրներուն Շադեր գուկան հուսախապ ետ կերտան որովհետև նախ ուղություն դվող չի գա երկրորդը արգելիքները չափազանց մեծ է ուրեմն Հայաստանի սահմանադրությունը պիտի փոխվի սպիրկ ապրող հայերու հանդեպ Իրենց նախ քաղաքացիություն պիտի դրվի, իրավունք դրվի քվեարկելու եւ ընդրվելու։ Եվ շուտով գտեցնակ ատկեն ետկը, որ հայրենաթարսներու թիվը կբազմանա։ Սկիզբը տանտաղորեն, երկու ու երեք տարի ետկը նկատելի օրեն։ Եվ երկիրը հարաճընթաց կապրի։ Հայաստանի հողադարածքին քրիթը գեսը չէ մշակված։ Սահմանամերձ գյուղերը բարբված են։ Ժողովուրդը հավաքված է Երևանի մեջ։ Հայաստանը Երևան է։ Սեհրանգարային պիտի ծրագրավորում պիտի լինա։ Բետական կրասենյակներ գերտած օրերով, շապատներով գեհետացք են քորձերը։ Սոնք բիդի պոխվին, բայց պոխվելու ձևը չեն գիտեր Հայաստանի մեջ։ Եթե գիտեն շատ տանտաղ է։ Հայ մասնակետներ գանուսպիրքի մեջ կրնան կար, խորուր տար, եվ պոպոխություններ են լա ամենի ինչ կարականա։ Համախմբելու նպատակը ադ է, Հայաստանի ստեղծագործական, արդյունաբերական, մտային կարողությունները հարաճաթեն դարձնել։ Կարելի ասի, անկասկած, բայց սահմանադրությունը պետք է փոխվի։ Հաջորդ հարցումը։ Ձեր զեկույցներով գահազանգեք խնդիրներու մասին։ Հնարավոր է համախմբել ձեր շուրջ համահայկական մտավորական ցերուցքը։ Լուրջ հարցում է, լուրջ օրենան մտածած եմ, բայց դարիք մհասած եմ, որ նախքին ներուժը, թիմատրականությունը, գործունեություն չեմ գնարդանի։ Ուրեմն շուրջս կհավաքեմ և դացարդներու
խումբը ներգայիս կամած կամած ցանգը գգազմեք ակ անցերու որ համախոհեն ազգային ուղություն ունի կարողություն ունի որպեսի Հայաստանի մեջ ստեղծեն գորիզմը անցերու, որոնք գրնան ուղություն դալու սպիրկեն եկած հայերուն։ Իհարկե ազգա պետությունը պետք է կատարե, բայց պետությունը ունի իր համոզումը, իրենք որոշ ծրագիրներու մեջ կենտրոնացած են, բայց անհատներու աջակցություն շատ չեն դար։ Թուղթի գործունեությունը շատ է։ Գործնական արդյունքի հասնելու համար ժամանակ գտնվում է։ Քյուդ արար սպիրկահայը Հայաստան գուկա։ Գցե եսած քյուդ արած եմ։ Ինչպես կրնամ արդյունաբերության անցնի։ Բեդությունը գաչակցի, չեմ կրնարսել այո, չեմ ալգրնարսել ոչ, կսեմ թերևս, մի քանի դեղ կպործե, գտեսնե որ ատ ամթիք, որոնք բադացխանադությունն ին քործը առաջ տանելու կիդակ չեն, անդարպեր են, Եվ ուրիշ անցի գուորդ են։ Եվ ասպես մի քանի անգամ անցը հիաստապված ծդեցություն գսե ու գերթա։ Իրականության մեջ այդպես մեջ չէ լա։ Իրականության մեջ պիտի լա ուրիշ սպյուրկահայերը պետք է քաչալերվին, որոնք հաստատվին Հայաստանի մեջ եւ ատ սպյուրքահայերուն միջոցով է որ ատ շղթան շարնագվի եւ անոնք հաստատվին Հայաստանի մեջ։ Ոման գսեն ինչու։ Անգեղ ձրլանք, գաշարագերություն շատ կա։ Որև է քործ կուզեսնեն, պարևին հետը նվերմը բիդի դաս։ Գծեք դեղական ծովորություն է, եթե վատ ծովորություն է, մոլություն է։ Լավ ծովորություն թողնլա։ Սպյուրկը եթե կուզես ներքրավել, թուրություն բիտտաս, ոչ թե թժվարություն։ Իմ շուրջը հավաքված անցիկ անշահախնդիր է։ Եվ որ դեցնամ չհամոլություն կհերացնեմ, որովհետև նպատակը մեկ է։ Մենք գուզեզ հայ ազգին օգտակար լալ, հայ ազգին օգտակար գուզեց լալ, կամ հային օգտակար պիտի լաս կամ քո հայրենիքիդ։ Լավակում միջոցը քո հայրենիքիդ միջոցով հային օգտակարով դաս։ Կարելի է նման ծրագիր միրակորցել, այո, եթե բեդությունը ազգայնականը լա, որովհետև բեդության կամ իշխանավորներու ձեռքն է օրենքը, սահմանափակումներ իրեն ձեռքն է, եթե այդ իշխանական մարդը ազգային նվիրում չունի, ազգային քաղաքապարողություն չունի, իր անձնական շահերուն համար ամեն քայլի գերտա։ Աս մոլությունը տարածված է Հայաստանի մեջ, օգտվիլ։ Իհարկե անթիվ են անանցիկ, որ զողություն կնեն, հատոր համար գսեն ծավը տանեն,
բայց ոմանք գցեն ցավդ տանեմ քրբանդ բարբեմ անուն գավիլի շատ են քան թե մյուսերը մենք մոլություններեն հերու պիտքենանք հայը ծեվավորվի հայաստանի մեջ որպես ազգի նվիրյալ անշահախնդիր ինչպես այդ զինվորներ որ գերտան ցավմանը պաշտպանեն Գանկերն ինգզոհեն, կամ ինգերոչը գպաշվանեն, դրոններեն, իրեն գմահանան, բայց ընգեր ողջ կմնան։ Ատ հոգին սկզբունքը բիդի դարածվի, թբրոցեն մինչև կերզման։ Իշխանության հասած մարդոց մեծ մասը, Արժանի չեն առանց պաշտոններու։ Անանցը որ գցե Արցախը Ադրբեջան է, ինձ համար հայ չէ։ Ինչ կոչում ալ ունենա։ Ինչ պաշտոն ունենա, արժանի չէ։ Մեկ ու գես միլիոն զոհեր դված են։ Հայոց ցեղասպորտյան ընթացքին ոմանք գսեն 2 միլիոն։ Ինչու համար։ Որպես ունենանք հայրենիք, այդ հայրենիքի մեջ ապրի հայը, բարգավաճի, ըստեղ գտակործե, իր հավատքին գրոնքին հետևի, իր մշակույթը, դարաձե եւ ազգային սովորություններով իր գենցաղավարությունը վայել է ուրեմն հայության ներուժը համախմբելու համար ուրեմն իմ ծրագիրս ասպես պիտի լինա Հայաստանի խորհրդարանի 1/3-ը պետք է սպյուրքահայը ներգայացնեն։ Միջին արևելքային, եվրոպային, հյուսիսային արևելքային, ամերիկային, արևմտյան, ամերիկային, հարավային ամերիկային, Աֆրիկան, Չապչիկա, Ավստրալիային, 30-50 հոգի։ Փոխնախարարները ըլլան սպյուրքեն։ Թբրոցական կառույցներում մեջ որոշ թբրոցի դնբող տնօրենները ըլլան սպյուրքեն։ Գազմավորվի համահայկական կառույցը, որ առաջնորդ է Հայաստանի գրթական համագարկը տրամադուներու մեջ ադամանդողորձության մեջ նորացեվության մեջ արդյունաբերության մեջ արհեստական բանականության մեջ իրականության պետք է լինի արհեստական իմացականության մեջ եւ զանազան հանք արդյունաբերական մարզի մեջ Պերել սպիրկե մասնակետներ, որպես խորհրդական։ Հայակետներ, թեև Հայաստանի մեջ շատ կան, որպեսի հայերեն լեզուն ձևավորվի իր աղդեղած օդարապանությամ, օդարպարերեն մաքրակորձվի, Արքիլվի թբրոցներու մեջ եւ պետական կառույցներու մեջ այով խոսելու նույնիսկ վարչապետը խոսեր այսօր այով ազ գործունեությունը իրագործելու համար դժվարություն չկա դժվարությունը Օրենիստիր մարմինը անոնք որ օրենքներ գուտան
Իրենց աթոռներու վրա նստած մեծամիտ ինքնահավան գորոշեն որոշ բաներ, որ այսօր իրենց համար ճիշտ է, վաղը գտեցնեն, որ սխալ է։ Որպեսզի այդ սխալը չիրագործվի, փորձարու անցիկ, որ գան սպիրկի մեջ, որոնք հայ են, անոնց կարողությունը պետք է օգտվի, անոնց խորհուրդները պետք է իրագործվին, որովհետև ադանցիկ ամեն չանք տապած են սպիրկի մեջ, որոնց թիրքի հասնելու համար։ Համալսարանի դնորենները, զանազան ամերիկյան քաղաքներու մեջ, հայեր են։ Ինչու անոնց քիդությունեն փորձարութենե չօգտվի։ Որովհետև Հայաստան պաշտոնի եկած անցիկ, գիսաքրաքեդը լալով, պաշտոնի անցնելով, աթոռին նստելով ինքնին գիտեն, կգարձեն ամենաքետ։ Աս մտածելակերպը պետք է փոխվի, եթե անցը գուցե իր հայրենիքին օգտակարը լար, իր ազգին օգտակարը լար, երկրի հարաշտիմության ծառայը։ Եվ ոչ թե իր անցին ընտանիքին կամ իր շրջակա ցեղախումբին ասեմ, որովհետև Հայաստանի մեջ դագավին գդվրե ավադաբեդության մտայնությունը։ Շատ մգանայք ոստեղ սարկացած են, բայց հոգեպես ենթարկված են միջավայրի, ուր գտնվի դղամարդիկ։ Աս հոգեպանությունը պետք է բարեփոխվի, թեպի լավը, որպեսզի լավ արդյունափեր։ Հայաստանի մեջ աչափ հարուստություն կա, բնական, որը սած եմ գրնամ մրցի Ադրբեջանի նավթի հետ, պայմանավոր ճիշտ կերպով գործվի, օգտագործվի, օդարներու ցերքեն վերցվի, միջնորդ հայերը որ գան, կհարստանան, անոնք վերացվին կամ հերացվին։ Ընելիքներ գան, միջոցներ գան փոխելու համար։ Հիմա հարցը այն է, թե ինչ արագությամբ պիտի փոխվի։ Հայաստան կարելություն ունի ռազմաարդյունաբերական կերպով հաջորդ մի քանի դարվա ընթացքին գրնամասել նույնիսկ Թուրքիային գրնաքերած անցել, գրնա Իսրայելի հետ մրցիլ, բայնանա որ բետական մարդիկ, որ դքետ են հերացվին, կամ ադպիսի վարմունք ծույստան, որ հարաճաթեմ անցիկ, իրենց ստեղծագործությունը, քյուդարարությունը գադարեն արագորեն։ Հայաստան պետք է դառնա բոլոր հայության իսկական հայրենիքը, սպիրկայը պետք է համարվի համահավասար Հայաստանի քաղաքացին, եւ վստահորեն իրեն գծարայեն, օգուտը գպերեն, եւ Հայաստան միջոց ունենա առաքորեն բարվոք վիճակի հասնիլ։ Այդ միջոցներեն մեկը պիտի լա համահայկական համախմբում Հայաստանի մեջ,
որ որը մեկլեզու մեգուղապրություն Հայաստանի քաղաքացիություն բոլոր հայերուն սպիրքի ներգաղթություն ազգային ժողովի մեջ նախարարություններու մեջ գրթության եւ այլ արդյունեբարական մարզերու մեջ եթե այդ քայլերը առնի կառավարությունը գտեսնեք որ շուտով գմրցինք որոշ եվրոպական երկրներու հետ ազգերի վրա կվերջացնեմ այսօր եւ գանդիմինք մինչեւ հաջորդ անգամ Thank you.